Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, անվտանգության խորհրդի այսօրվա նիստում էլ, ինչպես վերջին օրերին, պիտի քննարկենք հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրադրությունը։ Մայիսի 12-ից հետո, երբ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողներ հատել են հայ-ադրբեջանական սահմանը, իրադրությունը կրել է հետևյալ փոփոխությունը կամ ավելի ճիշտ ունեցել է հետևյալ դինամիկան։ Սկսած ամսի 14-ից որոշ խմբեր զինծառայողների դուրս է եկել Հայաստանի Հանրապետության տարածքից, նման պրոցես տեղի է ունեցել նաև 3 երեկոյան, նաև նախանշան կա, որ կարող է այսօր տեղի ունենալ, բայց ընդհանուր առմամբ ռազմաքաղաքական իրադրությունը ամսի 12-ից հետո համարում եմ անփոփոխ։ Այսինքն ռազմաքաղաքական առումով մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել, որոշ խմբեր դուրս են եկել, բայց դրանից իրադրությունը չի փոխվել։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք պետք է շարունակենք գործարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեխանիզմները և պետք է շարունակենք աշխատել հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Մեր դիրքորոշումը հստակ է, ադրբեջանցի զինծառայողները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ուզում եմ նաև ընդգծել, որ չնայած իմ կոչերին, ստեղծված իրավիճակը ներքաղաքական շարքումների առարկա չդարձնեն, այնուամենայնիվ կան ուժեր, որոնք ըստ էության թիկունքում պրո-ադրբեջանական չեն վախենա այս դիրքորոշումից, գործունեություն են ծավալում։ Ընդհանուր առմամբ գիտեք, որ ռազմաքաղաքական ցանկացած դիմադրություն, ցանկացած պայքար զուգորդվում է տեղեկատվական պայքարով, և հիմա ինձ համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ, նրանց անունազգանունները նույնիսկ կարելի է նշել, և այդ մարդիկ 2020 թվականին Ադրբեջանի նախագահին հրավիրում էին հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա, այդ մարդիկ այս իրադարձություններից առաջ ցույց էին տալիս մոտավորապես այն տեղանքները, որտեղից կարելի է ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք, և այդ մարդիկ հիմա նաև Հայաստանի Հանրապետության հանրության շրջանում տարածում են Ադրբեջանի քարոշչական թեզեր և ըստ էության հուշում են, թե ինչպիսի բանակցային դիրքորոշումներ որդեգրի Ադրբեջանը, որպեսզի դրանք առավել նպաստավոր լինեն իրենց քաղաքական պայքարի համար։ Ինձ համար միանշանակ է, որ այստեղ պատահական լինել չի կարող այս ամեն ինչը, և մենք պետք է կարողանանք հանդարտ հետաքննել, հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Ուզում եմ կրկին անգամ հիշեցնել, որ արդեն բավական երկար ժամանակ կառուցվում են նաև կամ զարգացվում է Հայաստանում Ադրբեջանի նախագահի կողմից բարձրաձայնվող Զանգեզուրի միջանցքի թեզը, և շատ կարևոր եմ համարում ընդգծել, որ այստեղ նույնպես հայտնի քաղաքական շրջանակները հանդես են գալիս որպես Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ, և ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք միջանցքի հարց չի քննարկել և չի քննարկելու։ Մենք քննարկել ենք այն քննարկումները, որ մենք ունեցել ենք, հրապարակային են, դրանք արտահայտված են հունվարի 11-ի համատեղ հայտարարության մեջ և Եռակողմ աշխատանքային խմբի գործունեության հետ կապված պաշտոնական տեղեկատվության մեջ։ Ուզում եմ ասել, որ կոմունիկացիաների բացումը տարածաշրջանի, այո, մեր քաղաքական օրակարգում է, բայց դա որևէ կերպ չի կարող կապ ունենալ միջանցքային պրոպագանդայի հետ, որը այստեղ այսօր
շարունակում են քարոզել Ադրբեջանի եւ Հայաստանի կոնկրետ քաղաքական շրջանակներ։ Հաջորդ խնդիրը, որ ես ուզում եմ ընդգծել, սահմանների ճշգրտման գործընթացն է եւ ինչպես կոմունիկացիաների բացման, այնպես էլ սահմանների ճշգրտման գործընթացը ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին, այնքան էլ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության։ Եվ սահմանների ճշգրտման առումով կամ այսպիսի նրբություն վերջին օրերին ադրբեջանական պրոպագանդան փորձ է անում առաջ քաշել այն միտքը, որ սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով։ Նման բան տեղի ունենալ չի կարող այն պարզ պատճառով, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրար հետ չունեն ըստեյության հարաբերություններ, եւ ինչպես կոմունիկացիաների բացման գործընթացը, նույն կերպ եւ սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով, ինչի շուրջ ձեռք է բերվել մի քանի անգամ պայմանավորվածություններ, եւ այդ պայմանավորվածությունների խախտումը կամ խափանումն է նաեւ իմ կարծիքով Ադրբեջանի զինված ուժերի եւ ռազմաքաղաքական ղեկավարության գործողությունների պատճառը։ Հետագա անելիքների մասին երեք մինչեւ ուշ երեկո բանակցությունները շարունակվել են, չորեքշաբթի օրը բանակցությունները շարունակվելու են, եւ բանակցությունները ունեն մեկ թեմա՝ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Քանի դեռ սա տեղի չի ունեցել, իրավիճակը մենք գնահատում ենք որպես ճգնաժամ, որը սպառնալիք է ստեղծում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, կայունության, տարածքային ամբողջականության համար, իրավիճակ, որը ձևակերպված է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության, հավաքական անվտանգության մասին պայմանագրով եւ ճգնաժամային իրավիճակների արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կանոնակարգով։ Քանի դեռ մեր առաջ քաշած լեգիտիմ խնդիրը չի լուծվել, ուրեմն այս բոլոր մեխանիզմները պետք է գործարկվեն, զուգահեռ նաև հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմները, որոնք նախատեսված են նման դեպքերի համար, մենք պետք է գործարկենք եւ քաղաքական միջոցներով կարողանանք հասնել մեր խնդրի լուծմանը։ Եվ եթե այսպիսի արդյունքի հնարավոր չլինի հասնել, այդ դեպքում նույն տրամաբանության մեջ պետք է գործի դրվեն ռազմաքաղաքական մեխանիզմները։ Նկատի ունեմ, հավաքական անվտանգության պայմանագրով նախատեսված է որոշակի գործառույթներ, եւ հայ-ռուսական պայմանագրերով նախատեսված են գործառույթներ, եւ այդ պայմանագրերը նախատեսված են հենց այսպիսի դեպքերի համար, եւ մենք մեր լեգիտիմ իրավունքից օգտվելով ձեռնարկել ենք այդ գործողությունների մեկնարկը։ Այսքանը որպես նախաբան, մենք նիստը կշարունակենք դրմփակ ռեժիմ